Պես գիտեք, տեղի է ունեցել խուզարկություն, մեզ տրամադրվել է դատարանի որոշումը, մենք այն բողոքարկելու ենք, մնացած մասով նախազգուշացված են նախաքննական գաղտնիքի մասով եւ ավել մանրամասներ չեն կարող ձեզ հաղորդել։ Քննչական կոմիտեն արդեն հայտնել է ինչ վարույցի շրջանակում է խուզարկությունը սկսվել, նման բան գոյություն չունի, մենք գտնում ենք սա ինչ որ ապօրինությունների շղթա է, որը կանխատեսելի էր եւ կարծում եմ դեռ շարունակվի։ Ես չեմ ուզում ենթադրություններ անեմ, իրավաբանական process-ների համար եմ պատասխանատու, մնացածը մենք մամուլի համար կհրապարակենք։ Համակարգիչներ եւ փաստաթղթեր։ Այսինքն բոլոր սենյակներում գրասենյակի այդ խուզարկությունը իրականացվել։ Տարբեր սենյակներից իրականացվել են համակարգիչների եւ փաստաթղթերի առգրավում։ Շնորհակալություն կներեք։ Պարոն Հակոբյան, Վաղուցվա վարույթներ են իրանք, նոր չեն, չեմ կարող ասել, բայց չեմ տիրապետում։ Բայց շատ վաղուցվա, մինչև այս հայտնի դեպքերը հարուցված վարույթներ են դրանք։ Այսինքն նախքան Սամվել Կարապետյանի ձերբակալ 24 թվի վարույթ։ Այսինքն 2 եւ 1 տարվա վաղեմության բաներ են, հա, սրանք։ Մի քանի վարույթներով է, մի վարույթը 23 թվին է, մեկը 24-ի, մեկը ոնց որ թե 25։ հիմա արդեն աշխատակիցները կարող են ներս մտնել, շարունակել աշխատանքները։ Խուզարկությունը ավարտվել, այո։